Մեր երկրում ոչ միայն արտաքին թշնամու հետ պատերազմում, ոչ միայն երևացող թշնամու հետ պատերազմում, այլ եւ հատկապես մեր ներքին աներևույթ թշնամու դեմ պատերազմում շատ արյուն հեղվել։ Շատ։ Եվ այդ արյունը, ինչպես ասում է Աստվածաշունչ Մատթեանը մեր տիրոջ կենդանի խոսքը, այդ արդարի արյունը կանչում է դեռ։ Մենք պիտի հաշտվենք այդ թափված արյան հետ։ Պիտի հաշտվենք այդ թափված արյան հետ, որովհետև այն անընդհատ աղաղակելու է եւ անընդհատ մեզանից պահանջելու է հատուցումն ու պատասխանը։ Պիտի հաշտվենք, ուրիշ ճանապարհ չունենք։ Արյան հաշտությունը պետք մեզ, ոչ թե արյուն թափելով, այլ ուղղակիորեն մերժելով արյուն թափելը եւ խոստովանելով բոլոր անցած ճանապարհի թափված արյունի համար։ Սա միանշանակ հաշտության ճանապարհն է։ Ինչպես մեր Տերը, մեր Աստված եկավ, խոնարհվեց, աղքատացավ, չվախեցավ, բարձրացավ խաչի ճանապարհը եւ հաղթանակած հարություն առավ, նույն ճանապարհը ուղղել եւ ընդգծել է մեզ համար։ Աղքատանալու, խոնարհվելու, չվախենալու, այո, խաչի ճանապարհը բարձրանալու որպես արդյունք, աներկբա հավատք ունենալով հարության հաղթանակի։ Այդ պատճառով ենք մենք ասում, մենք ասելու եւ ասում եւ կրկնում, թե ավելացրու մեր հավատքը, ով Տեր։ Ավելացրու մեր հավատքը, որպեսզի վերականգնվենք, կանգնենք մեր ոտքերի վրա։ Ավելացրու մեր հավատքը, որպեսզի կարողանանք հայացքներս դեպի քեզ ուղղել։ Ավելացրու մեր հավատքը, որպեսզի քեզ ուղղած հայացքով կարողանանք տեսնել մեր նմանի գոյությունը մեր կյանքում, ոչ թե հայհոյանքով ու ատելությամբ, այլ սիրով ու հաշտությամբ։ Ավելացրու մեր հավատքը, որպեսզի կարողանանք տեսնել մեր կյանքի գալիքը, ստեղծել այն, վերաձևակերպել այն։ Ավելացրու մեր հավատքը, որպեսզի ընդունենք մեր խաչելության խորհուրդը, բարձրանալու և հաստատելու մեր հարության հաղթանակը։